փակեք այդ խանութը, փակեք այդ խանութը, ձևը գտեք, փակեք այդ խանութը, ստուգելու եմ, չգիտեմ ասածս ինչքան է, փակեք այդ խանութը, այդ խանութում առևտուր պետքա չլինի։ Իմ վրա եմ վերցնում անձնական պատասխանատվությունը ու ամեն օր կողքով անցնելու եմ։ Մինչև անձնական թույլտվությունս չլինի, այդ խանութը պետք է չբացվի։ Կզեկուցեք անձամբ, կզեկուցեք անձամբ։ Քանի սենց խանութի տեղ իմացա, ամբողջ պատասխանատվությունը վերցնում եմ իմ վրա։ Փակվելու է այդ խանութը, առևտուր չի լինելու։ Մինչև անձնական թույլտվություն չտամ, առևտուր չի լինելու։ Այն որ վարչապետի աշխատակազմից գնացել են բան առնելու, ասել են դե եթե կանխիկով կտաք փողը, ուրիշ գին է, եթե քարտով կվճարեք, ուրիշ գին։ Հիմա ես ավելի եմ հակվում, մեր գործընկերներից ռադիկալ հայացքներ ունեցողներ կան, միշտ որ այդ հայտարարությունը անում է, բան, տենց բան է անցնում, տենց լարում է անցնում դահլիճով, այս կանխիկի հարցը պիտի լուծենք։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։